Առաջ երթին, երբ որ ասում եմ մարդկությունը ամեն ինչ իրենց են թեքում այդ մարդուց, ինքը պարտավոր է իրան պաշտպանել, ինքը իրենից, ինքը իր փրկության զինվորը պետք է, ոչ թե պետք է դուրս գա իր դեմ և իրան կործանի, ընդհակառակը, պետք է միայն ընկերություն, եթե սխալույթը պետք է ասի լավ եմ արել, ամեն, նա գիտի, որ լավ չի արել, բայց դրանով օգնում է իրեն տալով ժամանակը, եւ սենց մի բան էլ կա, այլ ոչ ինչ չի ասում, երբեք ոչ մեկ իրավունք չունենա ինքը իրեն պատժել դրամաճիներ ինքներում, չէ՞, ասենք ինքնասպանեն, ասում է, առաջ երթին օգնել ինքները ձեզ, տվեք հնարավորություն, որ ես ինքս դատեմ եւ պաշտպանեմ ձեզ, չէ՞։ Ամբողջ, եթե նայում ես ամբողջ այդ փիլիսոփայությունը կյանքի, ավելի բարձր, ավելի մարդը տեսնում իր, որ ինքը հրաշք է, ինքը ամբողջության ծնունդ է, եւ ամենակարևորը ես ուզում եմ ասեմ, այն համակարգի մեջ ինչ որ ծնվում է, նա անմահ է, նա չի կարա կորի, որտեղ դրա այդ համակարգի ծնունդն է, նա արդեն կա, իսկ համակարգը ամբողջ տիեզերքը միացնում է